Ուրեմն դարձյալ շարունակենք Եբրայացի սուրճը սերդելը, որ Աստված հանգիստ մուներ իր ժողովրդի համար, և ովքեր որ հավատացին նրանք մտան, և տեսանք, որ Աստված իր բարգության մեջ երդու մրավ, թե իմ հանգիստս պիտի չմտնեն, անհավատները պիտի չմտնեն և չմտան, բայց մի մասը Հեսուի ձեռքով մտան քարանու երգիրի այդ խոստացյալ հանգիստը. Ուրեմն Աստծո հանգստի մասին է, Աստծո հանգիստը երեք գարքի հանգիստը Աստված ունի, դրանց մասին խոսենք մի քիչ. Ուրեմն նախ տեսանք, որ Աստված հանգիստ մի բան էր պատրաստել, Աստված յոթերորդ օրը հանգստացավ, ստեղծագործության յոթերորդ օրը հանգստացավ Աստված։ Եվ Աստված մի հանգիստ պատրաստեց մարդու համար։ Բայց մեղքը պատճառ եղավ, որ մարդը այդ հանգիստը գործնի, և մարդը չկարողացավ Աստծո հանգիստը մտնել։ Եվ Աստված իր հանգստից ելավ, մի քիչ առաջ այդպես կարդաց, Դեև Աստծո գործերը աշխարհի սկիզբեն եղած էին, որտև այդպես է ասում յոթերորդ օրվա համար, թե Աստված յոթերորդ օրը հանգստացավ իր բոլոր գործերեն. Ուստի Գոստնորեն գսե, թե իմ հանգիստս պիտի չմտնեն, ուստի որտև ոմանց կմնա այնտեղ մտնալ։ Ուրեմն Աստված յոթերորդ օրը հանգստացավ, բայց իր գործերը ավարտեց, բայց իր հանգստից հելավ Աստված, իր հանգստից հելավ, որպեսզի ում համար, որ իր հանգիստը պատրաստել էր, կարողանան մտնեն։ Աստված իր հանգստից հելավ, դարձյալ գործում է։ Աստված յոթերորդ օրը հանգստացավ, բայց Աստված հանգստից հելավ և աշխատում է ողորմած հայրը, սիրո հայրը, գթարած հայրը, որպեսի մարդը չգործվի, մտնի իր հանգիստը։ Հիսուս պարզ խոսեց, ասեցին, որ ամբաստանեցին Հիսուսին, թե դու շաբաթը չես պահում, աշխատում ես։ Եվ Հիսուսը ասավ, իմ հայրս մինչև հիմա գործում է, ես էլ եմ գործում։ Աստված իր հանգստից ելավ, գործում է, այս 6000 տարի է գործում է Աստված, Հիսուս էլ եկավ, գործեց, Աստված գործում է ոչ թե ստեղծագործելու համար, ոչ թե ստեղծագործի նոր ինչ-որ մի բան, Աստված արդեն ամեն բան պատրաստել է աշխարհի սկիզբենի վեր։ Հիմա Աստված գործում է փրկագործության համար, փրկության համար, որպեսզի մարդիկ փրկվեն և իր հանգիստը մտնեն։ Հիսուս էլ փրկագործության համար աշխատեց, աշխատում էր, աշխատում է, և իր կյանքը դրավ, քավություն արեց, միջնորդ եղավ, որպեսզի մարդիկ փրկվեն և իր հանգիստը մտնեն։ Ուրեմն այդ երեք հանգիստները կան Աստծո, դա մեկը քանանու երգերի հանգիստն է, մյուսը Քրիստոսի հազարամյա թագավորության հանգիստն է, իսկ երրորդը, ինչպես հաճախ մենք ասում ենք, երկնային քանանը ասում ենք մենք, Աստծո հանգիստը, երկնային քանանը։ Երրորդ հանգիստը երկինքն է, ուր Աստված պատրաստել է։ Մինչ դերոջը հանգիստների մասին խոսելուց, բայց ավելի շատ ես ուզում եմ խոսել ձեզի մի ուրիշ բանի վերաբերյալ։ Քանանու հանգիստը, երբ որ հրյաները մտան, ովքեր էին ապրում այնտեղ, սա շատ կարևոր է, որպեսզի մենք իմանանք, թե ուր ենք գնում, և թե որ այնտեղ ովքեր էին ապրում, որոնք իրենց տեղը զիջելով մենք պիտի գնանք և պիտի գրավենք։ Ես անցյալ անգամ ասել էի, որ այնտեղ քանանու յոթ ազգեր կային, քանանացիներն էին բնակվում այդ ավելյաց երկիրը, այդ բարի երկիրը, գաթու մեղր բխող երկիրը, որ Աստված պիտի դար, որտեղ որ ասեց, որ այնտեղ դուք պիտի գնաք, պիտի դիրանաք ամեն բանի,
ayiner, ziteniner եւ դուներ եւ ամեն տեսակ բարիկներ, որոնք դուք չեք աշխատել։ Եվ պիտի գնային եւ դեր պիտի դառնային, Աստված պիտի դաներ։ Իսկ այնտեղի բնակիչներին Աստված պիտի վրընդեր, որովհետեւ նրանք Աստծո առջև բիղձ ու մեղավոր էին, Աստված նրանց պիտի վրընդեր։ Եվ Աստված ասեց, նայեք ասեց, երբ որ այն երկիրը մտնեք, այդ երկրի բնակիչների նման չանեք դուք։ Եթե ոչ, ինչ կլինի, այդ երկիրը իր բնակիչներին բիրց լինելու համար դուրս պիտի փսխե։ Չլինի թե հանգարց դուք էլ նրանց նմանանեք, այդ երկիրը ձեզ էլ դուրս փսխի։ Եվ մենք գիտենք փորձարար եղավ այդ բանը, Սուրբ Գրքից գիտենք, որ եղավ այդպես, նրանց էլ դուրս փսխեց։ Ուրեմն այդտեղի բնակիչները բիրձ էին Աստծո առջև, այդ քանանացիները, քանան ու ազգերը։ Մի այսպես նկարագրություն այդտեղի բնակիչների վերաբերյալ, թե ովքեր էին նրանք, Հիմա մենք գարտանք ձեզ հետ միասին Թվոց գրքից, ես անցյալ անգամ խոսել էի, գարտացել էի այդտեղից, Թվոց 13-ը և 28 համարը և 34 համարը, գիտեք, որ երբ որ քանանու երկիրը դեռ չէին մտել, Մովսեսը ամեն ցեղից մի հոգի, 12 հոգիներ ուղարգվեցին քանանու երկիրը լրտեսելու համար, որպեսզի տեսնեն, թե դա ինչպիսի երկիր է։ Եվ նրանք գնացին այդ երկրի ուսումնասիրեցին և այդ երկրի բդուղներից էլ, արին և բերին։ Եվ ասեցին, որ այդ երկիրը հոյակապ երկիր է, գատ և մեղր բխող երկիր է, բայց մտերին այնտեղ, ասեցին, որ հոնգը բնագին ենագի որդիները, մեզ ղրգած երկիրը գացինք, իրավցենը գատ ու մեղր գբխե այն երկիրը և անոր բդուղը այս է, բայց այն երկրի մեջ բնագող ժողովուրդը զորավոր է, և քաղաքները բարսպավոր ու խիստ մեծ են, նաև հոն ենագի որդիները տեսանք, այն երկիրը, որում մեջ են, անցանք զանիկա լրտեսելու համար, իր բնակիչներ ուդող երկիր մնե, և անոր մեջի բոլոր ժողովուրդը զոր մենք տեսանք հաղթահասակ մարդիկ են, և հոն տեսանք հսկաները, ենագի որդիները, որոնք հսկաներն են, այնպես որ մենք անոնց աչքին մարախներու պես երևցանք, այսինքն մենք այնքան հսկային նրանք, որ մենք նրանց աչքին ճանջի պես երևացինք, մեղուի պես երևացինք, այդպիսի մի բան։ Եվ ժողովրդի ձերքերը թուլացրին և վախեցան, միայն նրանց մեջից Քաղեբը և Հեսուն ասեցին, ոչ, մեր Տեր Աստվածը մեզի հետ է, մենք կարող ենք նրանց նվաճել և այդ երկիրը նվաճել մենք։ Ուրեմն այնտեղ ենագիմները գային, ենագիմները, ենագիմ կոչում է հսկա, իրենք հսկաներ էին։ Ուրիշ մի դեր գարտանք ձեզ հետ միասին, երկրորդ օրինաց, երկրորդ գլուխ, 10-11 համարները, տեսնենք այնտեղ ինչ է գրված։ Այստեղ էլ գրված է, որ այնտեղ Աստվածը սա, որ դուք սա մովաբացիների հետ գործ չունեք, որտեղ նրանց երկրից ձեզի դեղ պիտի չդամ։ Եվ այնտեղ բնագողները Էմիմներն էին, Էմիմները կբնագեին, որոնք մեծ ու զորավոր ու ենագիմներու պես երկայնասակ ազգ մնեին, անոնք այ ենագիմներու պես հսկաներ կսեփվեին, և մովաբացի կանոնց Էմիմ կգոչեին։ Էմիմ նշանակում է զորավոր։
Դարձյալ գարտանք 20 համարը նույն գլխի Նույն ձևով ամոնացիներն էլ այնտեղ գային այնալ հսկաներու երկիրը գսեփեր Առաջ այնտեղ հսկաներ գբնագեին եւ ամոնացիկ զանոնք զամզումիմ գգոչեին Ես էլ հզոր ահարգու գնշանագե Որոնք ենագիմներու պես մեծ ու զորավոր եւ երկայն հասակ ազգ մնեին Ուրեմն այնտեղ այդ երկրի մեջը որտեղ որ պիտի գնային իրենք ապրելու հսկաներ գային Այնտեղ կար նաև երրորդ գլխի 11 համարը Այնտեղ կար Բասանի օֆք թագավորը Գանձի հսկաներուն մնացորդ են միայն Բասանի օֆք թագավորը մնացեր էր Ահա նոր մահիճը որ երկաթե մահիճ մնե Ամոնի որդիներուն ռաբայի մեջ գեցած է Երկայնությունը 9 գանգուն է ու լայնությունը 4 գանգուն է մարդու գանգունով Այստեղ գանգունը սվածը ըստ եբրայերեն քյուբիտն է որը ըստ ամերիկյան ֆիտի գամինչի 9 գանգունը անում է 13.5 ֆիտ Եվ լայնությունը 6 ֆիտ Նրանք որ չափից դեղյակ են գիտեն արդեն ինչ է նշանակում Նրա մահճակալը որ վրան բարգում էր ինքը երկաթից 13.5 ֆիտ երկարություն ուներ եւ 6 ֆիտ է լայնություն 6 ֆիտը արդեն այստեղից մինչև այնտեղ է գրեթե այս լայնության երկար այսպես գոնե առնվազն այդ Բասանի օֆ թակավորի հասակը կամ մյուսների հասակը 10 ֆիտից բարձր է այսինքն եթե մեր դուների մեջ ուզեն գալ չեն կարող մեր տան առաստաղներից մի այսքան էլ դեռ բարձր են իրենք պատկերացրեք ինչպիսի հսկա մարդիկ են այդտեղ Բասանի օֆ թագավորը Գարտամ դեզի մի ուրիշ տեղ օրինաց 9-րդ գլուխը Օրինաց գրքի 9-րդ գլուխը դեսնենք այնտեղ ինչ է ասում Իններորդ գլուխ եւ 2 եւ 6 մինչեւ համարները Այն մեծ ու ազգը երկայն հասակ ենագիմներուն որդիները զորոնք տունքը ճանչնաս Լավ սկիզբեն գարտամ Ով Իսրայել մդի գրե տուն այսօր հորդանանե գանցնիս որպեսի երտաս քեզ մեծ ու զորավոր ազգեր ու մինչև երկին կբարսպավոր մեծ քաղաքներ ժառանգես այ մեծ ու ազգը երկայն հասակ ենագիմներուն որդիները զորոնք տուն կճանչնաս ու նաև լսեր ես թե ենագի որդիներուն ով գրնա դեմ դնել ով կարող է նրաս դեմ դնել աժդահա մարդիկ արդուն այսօր գիտցիր որ քու դեր աստվածդ ինքը քու առջևդ կանցնի իբրև մաշող գրակմը ու զանոնք պիտի գործընցնե եւ քու առջևեց զանոնք պիտի նվաճե եւ տուն զանոնք պիտի հալածես ու շուտով գործընցնես ինչպես դերը քեզի եսավ երբ քու դեր աստվածը զանոնք քու առջևեց հալածե սրդիդ մեջ չսես թե դերը իմ արդարությանս համար զիս այս երկիրը բերավ որմեսի ժառանգեմ քանզի դերը այս ազգերը իրենց անօրինության համար քու առջևեց կվռնդե Ոչ թե քու արդարությանը դու սրդիդ ուղղությանը համար կմտնես այն երկիրը ժառանգելու, այլ քու դեր աստվածդ այն ազգերուն անօրինությանը համար զանոն քու առջևդ կվռնդե։ Եվ որպեսզի հաստատե այն խոսքը, որու համար քու հայրերուդ Աբրահամի, Իսահակի, Յակոբի երթու մռավ, ուստի քիցիր, որ քու արդարությանդ համար չէ, որ քու դեր աստվածդ այս բարի երկիրը քեզի ժառանգելու գուդա, ժառանգել գուդա։ Քանզի դու խստաբարանոց ժողովուրդ մնես
Ուրեմն մեկը թող չգարձի, որ ինքը իր արդարության համար ասված երկինք պիտի դանի։ Վայ այն սուրբերին, որոնք երկինքից են իջել։ Եվ գարձում են, որ իրենք ամեղ և հրեշտակներ են։ Ասված ինչ որ անում է, իր արդարության համար է անում, որպեսզի գալիք տարերի մեջ ցույց տա իր շնորհքի գերազանց մեծությունը, որպեսզի մենք հետո հասկանանք Աստծո մեծ գործը, շնորհքը, սերը, ողորմությունը, որ մեր վրա եղավ։ Ուրեմն ով կարող է այդ հսկաներին հաղթել, բայց Աստված որպես մաշող գրակ նրանց առջևից պիտի գնա և նրանք չեղածի պես պիտի լինեն։ Եվ գարտամ ձեզի Հեսուի գրքից, Հեսու 11:21-22 համարները։ Եվ այն ադեն Հեսու գնաց ու լերներեն Քեբրոնե, Դաբիրե, Անաբե Ուհուդայի բոլոր լերներեն և Իսրայելի բոլոր լերներեն ենագիմները գոդրեց։ Հեսու իր բանակը արավ և այդ ենագիմները գոդրեց, սպանեց։ Հեսու զանոնք իրենց քաղաքներով մեկտեղ գործընծուց և Իսրայելի որդիներու երկրի մեջ ենագիմները մեկը չմնաց, բայց միայն Գազայի, Գազան գիտեք որտեղ է, չէ, հիմակվա Գազան է, որտեղ փղշտացիներն էին ապրում, Գետի ու Ասեդովտի մեջ մնացին միայն, բայց մնացածին Հեսու գոդրեց։ Քաղեբը նույնպես այդ բանը արեց, գարտանք 14-րդ Հեսու 14 գլուխ և 12-15 համարները, և Քաղեբը ասավ, որ այն օրը ասավ, երբ որ ես իմ դեր Աստծուս առջև գեցա և վգայեցի, որ մենք այդ երկիրը գրնանք շարանգել, դերը իրեն Մովսեսի ձեռքով խոստացավ, այդ երկիրը դալ իրեն, և հիմա ինձի դուր այն լերը, որու համար դերը այն օրը խոսեցավ, կանզի տուն այն օրը լսեցիր, որ ենագիմները հոնգը բնագին ու մեծ պարսպավոր քաղաքներ ունին, թերևս դերը ինձի է դլա ու ես զանոնք վրնդեմ, և ու Քեբրոնի անունը, ուրեմն ինքը վրնդեց այդտեղից, ասոր համար Քեբրոն Գենեզյան Հեպոնեի որդվուն Քաղեբի ժառանգություն եղավ մինչև այսօր, որով է դև Իսրայելի դեր Աստվածը բոլոր սրդով հնազանդություն հրավ, ու Քեբրոնի անունը առաջ Կարիատ Արբա էր, ու այն Արբան ենագիմներու մեջ մեծ մարդ մներ։ Ուրեմն Քաղեբն էլ, որ Հեսուի հետ միասին դերոջ համար վգայեցին, որ մենք կարող ենք մտնել այդ երկիրը, Քաղեբն էլ գնաց ինքը Հեբրոնը, Հեբրոնի անունը, Հեբրոնը, որ հետագայում Դավիթի քաղաքը եղավ, իսկ ներկայիս հիմա Հեբրոնը Բաղեստինցիներին դրվեց, բայց այն ժամանակ Կարիատ Արբա էր դրա այդ քաղաքի անունը, ու այդ Արբան, Կարիատ Արբա նշանակում է Արբայի քաղաք, իսկ Արբան ենագիմներու մեջ մեծ մարդ մներ, այսինքն Արբան ենագիմներու հայրն էր ինքը, քաղաքն էլ նրանց ոչնչացուց, այդ հսկա մարդկանց երևակայեցեք։ Բավական ժամանակներ անցնելուց հետո գրեթե մոտ 500 տարիներ, երբ Իսրայելի առաջի թագավորը գոյացավ, Սավուղը, մեջտեղ եկավ, մենք տեսանք, որ դեր հսկաների մնացորդներից կային, Գողիաթը։ Բացենք այնտեղը, առաջին թագավորած 17-րդ գլուխի մեջ է, առաջին թագավորած 17 և 4 համարը։ Ուրեմն փղշտացիները շարվեցին Իսրայելի առջև, որպեսի պատերազմ անեն, և Գողիաթանով մի հսկա ելավ, որի երկարությունը, հասակը 6 ֆիթ և 9 ինչ էր, մոտավորապես 10 ֆիթ հսկա մեկը, երևի այդ բանից էլ բարձր, մինչև այդտեղ անտենայի այդտեղը, այդպես հսկա մեկը, զրահներ ուներ ինքը, սաղավարտը, վահանը, սուրը և այլն, եկավ և
սկսեց Իսրայելի ասվածը նախադել, բայց Դավիթ, որ բզդիկ տղամն էր, ինքը կարմիր երեսներով սիրուն, ասավ այդ անթլփադը ով է, որ Իսրայելի ասվածը պիտի նախադե, եւ ասավ ես պիտի գնամ պատերազմեմ նրա դեմ, պատմությունը ամենդել գիտեք, եւ ինքը բարսադիկ կործածեց, բարսադիկ գիտեք ինչ է, այսպիսի թելի մեզ բան մնե, քարդնելու դեղ ունի, ես ժամանակին բադանի ժամանակից խաղացել եմ շատ, քարը գդնեն այսպես, գդարձնեն եւ գկցեն, եւ հինգ հատ քարեր ընդրեց հեղեղադի մեջից, դրավ իր մախախի մեջը, հովվական դոբրակի մեջ եւ գնաց, ասավ դու սուրով եւ ամենդեսյակ զենքերով ես գալիս, ես Իսրայելի դերոջ անով եմ գալիս, եւ բարսադիկը գցեց, քարը մեխվեց ուղագի Գողյատի ճագատին եւ այդ հսկա մարդը դաբալվեց գետին, սուր էլ չունի, սուր էլ չունի, հազիվ նրա սուրը քաշեց եւ գլուխը գդրեց։ Մենք հետագայում տեսանք, երկրորդ մնացորդած 21:17-ի մեջ գրված է, որ Դավիթի զորավորներից մեկը Ելիանի անունով, սա էլ Գողյատի եղբորը, որի անունը Ղեմեի էր, Գողյատի եղբայրը, նա էլ հսկա էր, Դավիթի զորավորներից մեկը նրան էլ սպանեց։ Ուրեմն այդ երկրի մեջ հսկաներ կային եւ զորավոր մարդիկ էին ապրում, եւ ով կարող էր նրանց երկիրը նվաճել, եթե Աստված չլիներ։ Մի քանի բաներ, դեղեցություններ ուզում եմ տալ ձեզի, այնտեղ բնակող ժողովրդի, այսպես ասենք, ռազմական պոտենցիալը իրենց, նրանց կարողությունները ռազմական։ Գարտանք Եսուի գրքից 17-րդ գլուխ, Եսու 17, 16-18 համարները, տեսեք ինչ է գրված։ Հովիտի մեջ բնակող բոլոր քանանացիները երկաթե գարքեր ունեին, երկաթե գարքեր, եւ Հովսեփի որդիներին ասան, որ Հեսուն, «Կանզի տուն քանանացիները անգե պիտի վրընդես, թեև անոնք երկաթե գարքեր ունեն ու զորավոր լինեն»։ Ուրեմն երկաթե գարքեր ունեին, ինչպես որ ժամանակին փարավոն ուներ, անշուշտ երբ որ երկաթե գարքեր ունեն սրանք, ձիեր էլ ունեն և վարժված մարդիկ էլ ունեն, այսինքն այն ժամանակվա մատ կանոնավոր զորք մներ սա, զորավոր մի զորք, այդտեղի բնակիչները ունեին, այնպես որ Իսրայել չէր կարող նրանց դեմ պատերազմել, դրա համար ասեցին, թե այնտեղ հսկաներ կան, այնտեղ բարձր բարիսմերով քաղաքներ կան, մենք նրանց աչքին մարախներու պես ենք։ Հիմա գարտամ ձեզի դադավորած կրկից, դադավորած առաջին գլուխ, 19-20 համարները, և դերը Հութայի հետ էր, ու անիկա լերանը դիրեց, բայց հովիտներում բնակիչները չգրծավ վրընդել, քանզի անոնք երկաթե գարքեր ունեին, ու Քեբրոնը քաղաքի դվին, ինչպես Մովսես ասեր էր, ու անգե ենագի երեք որդիները վրընդեց։ Ուրեմն հուդայականները չկարողացան հովիտի բնակիչները վրընդել, որտև նրանք երկաթե գարքեր ունեին, մնացին, պատերազմը շարունակվեց նրանց հետ։ Ուրիշ մի դեղ գարտամ ձեզի, դադավորած 4-րդ գլխից, 4-րդ գլուխ և 3-րդ համարը, Իսրայելի որդիները դերոջը բաներին աղաղակեցին, և դերը
Այն ժամանակ դադարած շրջանին հաջախ Գերուկյան էին ընկնում իսրայելացիք եւ գերի էին մնում, բայց աղագում էին իսրայելի ժողովուրդը եւ ասված մի դադար էր հանում, որի ղեկավարությամբ կարողանում էին Գերուկյունից ազատվել։ Ու դերը մատնեց Զարոն քարնացոց հապին թակավորին ձերքը, որ հաստորի մեջ կթակավորեր, եւ անոնց զորագլուխը Սիսարա էր։ Եվ իսրայելի որդիները դերոջը աղաղակեցին, քանզի անիգա այդ Սիսարան 900 երկաթե գարքեր ուներ։ Ու անիգա 20 տարի իսրայելի որդիներու վրա սաստիկ նեղեց։ 20 տարի գերի եղան։ 900 երկաթե գարքեր ուներ։ Այն ժամանակվա համեմատ սա մեծ բան էր, մեծ բան։ Դասն 3 համարը գարտամ նույն գլխի եւ բարագը թափոր լերը ելավ որպեսի Սիսարայի հետ պատերազմն է եւ Սիսարա իր բոլոր գարքերը 900 երկաթե գարքերը ու իրեն հետ եղող բոլոր զորքը արավ եւ Գիսոն հեղեղատը ժողովեցին Եվ Դեբորա ասավ Բարակի. Ոտք ելիր, քանզի դերը այսօր Սիսարան քո ձեռքդ մատնեց։ Ու դերը Սիսարան եւ բոլոր գարքերը ու բոլոր բանակը Բարակի արքեւ սուրի բեռնով խորդակվեցան։ Երևակայեցեք, մարդը 900 գարք ունի։ Գաննավոր մի բանակ։ Եվ ասարակ մի դադավոր հելա, որ Իսրայելի մեջ դադավորություն էր անում, եւ իրեն հետեւիցել մի քանի հազար օքի մարդ եւ բոլորին սպանեցին ուրիշ մի դեր գարտամ ձեզի առաջին թակավորած 13-րդ գլուխը առաջին թակավորած 13-րդ գլուխը Սա արդեն այն ժամանակն է, երբ որ Սավուղը թակավոր էր։ Ուրեմն փղշտացիք ելան եւ ժողովեցան, որպեսզի Իսրայելի դեմ պատերազմ ունեն։ Եվ անոնք 30,000 գարկ ու 6,000 ձիավոր ունեին եւ ժողովուրդը ձովու եզերքը եղող ավազի չափ շատ էր Երևակայեցեք 30,000 գարկ ունեին հսկա մի բանակ եւ 6,000 ձիավորներ ունեին անշուշտ հետևակ զորք էլ գար ես նրանք շարվեցին որպեսի իսրայելի դեմ պատերազմ անեն Ուրեմն սրանց ռազմական կարողությունն էր այդ քանանացիների, այդտեղ ապրողների զորությունն էր։ Հիմա Իսրայելը ինչ ուներ սրա դիմաց։ Որ գարտանք հիմա կզարմանանք։ 13-րդ գլուխն է առաջին թակավորած, 19 համարից գարտամ։ Եվ Իսրայելի բոլոր երկրի մեջ դարբին մը չեր գտնվեր։ Մեկ դարբին չգար։ Դարպին, գիտեք դարպինը, Blacksmith են ասում, եթե դարպին չէ լինի, սուր չի կարող սարկել, նետ նիզակ չի կարող սարկել, ով պիտի սարկի, նա է, որ երկաթը դնում է գրագի մեջ, հետո ձեծում է, ձև է տալիս և սարկում է, բոլոր Իսրայելի երկրի մեջ դարպին մը չեր գտնվեր, քանզի փղշտացիք սեր էին թե, չլա որ եբրայեցիք սուր մը կամ նիզակ մը շինեն, Ու բոլոր իսրայելացիք ամեն մեկը իր բրիչը, խոպը, դապարը, բաղը շտկելու համար փղշտացված երկիրը գիչնեին։ Խերջ մի վիճակ։ Բայց բրիչներուն, խոպերուն, երաժանի գործիքներուն ու դապարներուն համար եւ խթանները սրելու համար խարդոցներ ունեին։ Միայն խարդոց ունեին մարդիկ։
Ոստի այնպես եղավ, որ պատերազմին օրը Սավուղի ու Հովնաթանի հետ եղող բոլոր ժողովրդին ձերքը սուր կամ նիզակ չեր գտնվեր։ Միայն Սավուղի ու անոր որդուն Հովնաթանի կով սուր կգտնվեր։ Այս էլ Իսրայելի ռազմական կարողությունը, խեղճ մարդիկ, ինչ պիտի անեն։ Բայց քանի որ Տեր Աստվածը իրենց առջևից էր գնում, նրանց ոչնչացնում էին, չգիտեմ թե ոնց, բահով, քլունգով, գացինով, մահագով, քարերով, էլ չգիտեմ ոնց։ Եվ այս երգիրը ելան և իրենք ժառանգեցին, այսինքն Աստծո հանգիստը մտան։ Հիմա մենք դառնանք Եբրայեցիս թղթին դարձյալ։ Ուրեմն ժողովուրդը Աստծո հանգիստը մտավ, բայց երբ որ Աստծո հանգիստը մտան, նրանք հանգիստ չմնացին, այսինքն խոստացյալ հանգիստը մտան երգիրը, բայց իրենք հանգիստ չունեցան, որովհետև Աստծո դեմ անազատ գտնվեցին իրենք։ Եվ Աստված դեր գերության մատնեց։ Մինչև թագավոր ունենալը դատավորած շրջանին 114 տարի գերի եղան այդ հանգիստ կոչված երգերի մեջ, 114 տարի։ Շատ անգամներ Եգիպտոսի փարավոնը եկավ և դակնու վրա առավ երգիրը, բարսիկները եկան, մարած բարսից թագավորությունը, և ասորիները եկան, բաբելացիները եկան, և ի վերջո մենք գիտենք, որ Տեր Իսուս Քրիստոսի ժամանակ արդեն հռոմեացիները գային, որոնք նույնպես ռազմական ուժեղ իրենք կարողություն ունեին, երկաթե գարքեր ունեին, զրահներ ունեին և ամեն բան ունեին։ Եվ Իսրայել դարձյալ գերի էր ինքը իր երկրի մեջ։ Եվ դրա համար Միքիա մարգարեն ասեց. «Այս ինչ հանգստության տեղ է, ելեք ու քացեք, բիղ ձլալու համար մեծ կործանումով պիտի ոչնչանա այս երկիրը»։ Դրա համար էր, որ Սուրբ Հոգին ասավ Դավիթի բեռնով. «Այսօր եթե ձեր սրդերը խստացնեք, մի խստացնեք բարգացնելու Ադենին պես, ուր ձեր հայրերը անապատի մեջ փորձեցին, ինձ տեսան և իրենց սրդերը խստացուցին»։ Եվ ասված երդում մրավ իր հանգիստը չմտնել, բայց ովքեր որ մտան, դարձյալ իրենց սրդերը խստացրին, Աստծո անազատ չեղան, և ասված դարձյալ այդ հանգիստը մտնելուց հետո նորից ասեց, եթե այսօր իմ ձայնս պիտի լսեք, ձեր սրդերը մի խստացնեք։ Ուրեմն առակյալը հետև ծնում է, ուրեմն Աստծո ժողովրդին դեր հանգիստը կմնա, վասնզի եթե Հեսու հանգչեցուցածը լար, զանիգա, ալ անգեր դեպ ուրիշ օրվան համար չեր զրուցեր։ Ուրեմն եվ որ ասավ, թե այսօր եթե նրա ձայնը պիտի լսեք, մի խստանաք, նշանակում է, որ Աստծո ժողովրդին մի հանգիստ դեր մնում է, այսինքն Հեսուն դեր չէր հանգստացրել, մի ուրիշ հանգիստ կար, այդ հանգիստը Տեր Իսուս Քրիստոսի ձեռքով, Մեսիայի ձեռքով պիտի կատարվեր։ Եվ ճիշտ Իսուս ասեց. «Եկեք ինձի բոլոր հոգնած բեռնավորվածներ, ես ձեզ պիտի հանգստացնեմ»։ Եվ չեկան։ Իսուսն էլ մերժեցին, այն հանգիստը, որ իրենց պիտի դրվեր, որ Իսուս բերել էր, գաղագայվեց, հետաձգվեց մինչև այսօր։ Եվ Եսայի մարգարեն գրում է 11 գլուխ և 10 համարի մեջ, ասում է, «Անոր հանգիստը փարավոր պիտի լինի»։ Այսինքն հազարամյա հանգստի մասին է խոսքը։ Ուրեմն Աստծո ժողովրդին դեռ հանգիստ մգմնա, հրյաներին մի հանգիստ էր մնում, դա Քրիստոսի հազարամյա հանգիստն էր։ Եվ մենք տեսանք Ելից 28 համարի մեջ, որտեղ որ Աստված տասնաբանյա օրենքը տվավ, ասավ, որ միտքը պեր 7-րդ օրը հանգստյան օրը Սուրբ պահես, որտեղ քու Տեր Աստվածը 6 օրվա մեջ ստեղծեց ամեն բան, 7-րդ օրը հանգստացավ։ Ուրեմն այդ հանգիստը դու բա է,
Այս 7-րդ օրվա հանգիստը, որով Աստված գործեց եւ հանգստացավ, խորհրդանշում է մարդկային պատմության 7-րդ հազարամյան։ Այսինքն Քրիստոսի հազարամյա թագավորությունը։ Հիմա մենք գիտենք, որ արդեն 6-րդ հազարամյան վերջացել է, Ադամից մինչեւ 6000 տարի է եւ մենք թևագոխել ենք 7-րդ հազարամյայի մեջը։ Ուրեմն այդ 7-րդ օրվա հանգիստը, որ Աստված հանգստացավ, սա խորհրդանշում է 7-րդ հազարամյան հանգիստը Քրիստոսի, ուր Աստծո ժողովուրդը, խոստացյալ ժողովուրդը պիտի մտնի եւ պիտի ժառանգի։ Եվ մենք գիտենք, որ երբ որ Հիսուս Քրիստոս վերադառնա Աշուշ եկեղեցի հետ միասին, այն ժամանակ հրյաները շատ պիտի հալածվեն, շատ պիտի դանջվեն ու սպանվեն ների ձեռքով, ի վերջո սրանք Հիսուսը որպես իրենց Մեսիան պիտի ընդունեն եւ պիտի մտնեն իրենց հազարամյա հանգիստը վայրելու համար։ Այսինքն այն հանգիստը, որ Աստված Աբրահամի, Իսահակի եւ Հակոբի խոստացել էր։ Եվ նրա հանգիստը փառավոր պիտի լինի։ Հիմա այն քանանու երկիրը, որի մեջ դեր հանգիստ չունեն իրենք, գիշեր ու ցերեկ ահի դողի մեջ են։ Ինչու? Որտև այդ երկրի մեջ քանանացիները կան։ Ներկա ժողովուրդը, որտեղ որ հիմա ապրում է քանանու երկրի մեջ, ավելյաց երկրի մեջ, այսինքն Միդելիստի մեջ, որտեղ որ ապրում են նախկին քանանացիները, բոլոր այն ժողովուրդներն են, որոնք թշնամի են Իսրայելի դեմ։ Սրանք իսլամներն են, չորս կողմից բաշարած հրյաները, գիշեր ու ցերեկ ահենը սպառնում։ Ոչ միայն նրանք, նույնիսկ շատ քրիստոնյա գոշված երկրներ համաձայն են իսլամների հետ միասին եւ հագարակ են հրյաներին, հագարակ են հրյաներին։ Նրանք մեկ մտքի վրա են, գիշեր ցերեկ մտածում են Իսրայելը բնաջինչանել։ Եվ թեև Իսրայելի ազգը, ժողովուրդը հիմա որոշ ռազմական տեխնիկա ունի, բայց եւ ամեն շատ թույլ է ինքը, քանի որ թշնամի իրենից շատ զորավոր են։ Մարավանդ երբ որ ները հայտնվի եւ գլուխ կանգնի այդ իսլամական երկրներին, Իսրայելը շատ նեղություն պիտի գրի, այն ժամանակ հազարավոր մարդիկ պիտի սպանվեն։ Ի վերջո ով պիտի ազատի նրանց, ով պիտի ազատի միմյան իրենց Տեր Աստվածը, իրենց Փրկիչը, Իսրայելի Սուրբը, Քրիստոսը, Հիսուսը պիտի գա եւ նրանց պիտի ազատի, որպեսզի իրենց հազարամյա հանգիստը իրենք վայելեն։ Մի ուրիշ հանգիստ էլ գա, որը ասացինք դա երկնային հանգիստն է, որ այս հանգիստը խոստացված է ոչ միայն հրյաներին, այլ բոլոր քրիստոնյաներին, բոլոր հավատացյալներին, որտեղ գիտենք, որ եկեղեցին կազմված է հիմա թե հեթանոսներից եւ թե հրյաներից։ Եկեղեցիի մեջ ամեն ազգից կա, հրյա էլ կա, հեթանոս էլ կա, ամեն ազգերից կան։ Ուրեմն երրորդ հանգիստը, որ Աստված խոստացել է, դա երկնային քանանն է, որտեղ որ մենք պիտի մտնենք ժառանգելու։ Ես ինչու խոսեցի այս բոլորը, որպեսզի մենք տեսնենք, թե այդ երկնային քանանի բնակիչները ովքեր են, արդյոք նրանք էլ երկաթե գարքեր ունեն, թե ոչ։ Ուրեմն գալ անգամ մենք դրա մասին կխոսենք, այսօր այս կանով վերջացնենք, բայց մենք միմիայն մի կարևոր բանը նկատենք, տեսնենք, որ Քրիստոսը որքան կարևոր է մեզ համար, որքան կարևոր է։ Եվ մենք պետք է որ ավելի Հիսուսի մոտ լինենք, մանավանդ որ վերջի օրերի մեջ ենք ապրում մենք, որտեղ միայն Փրկիչը, ազատարարը Քրիստոս ինքն է։ Եթեվեջ ոչ գործված ենք մենք, գործված ենք։ Ուրեմն մենք ավելի վստահենք Հիսուսին, ավելի մոտ ապրենք, հավատանք, որ ինչպես մենք տեսանք, թե ովքեր չմտանան երկիրը, վերջը չհավատացողները գործընծուց։ Եթե մենք հավատանք, կմտնենք այդ հանգիստը։ Ուրեմն հավատանք, որպեսզի մտնենք այդ Տերոջ հանգիստը։